Ասելու բան չկա։ Պահանջ են ձևավորում Հուդաների հետ միասին, 10 Հուդաների հետ Վեհափառի հրաժարականը, այո, այո։ Այսինքն իրանք ասում են, որ Վեհափառը 2 երեխա ունի, պետք է հրաժարական տա, Կճոյանը 6 երեխա ունի, Կճոյանին բերեն դնեն։ Այսօր գրկախառնվել էր Կճոյանի հետ։ Մեծարգո սրիկան։ Ասելու բան չկա։ Ավելորդ է ամեն մի բառը։ Կարգալույծ անել, ինչ անել դրանց, Չկա կարգալույծ անել, իրանք շատ փոքր են։ Չէ, չէ, այդ միանշանակ կարգալույծ, միանշանակ, առանց վարանելու։ 50 սրբազան ունենք, թող հավաքվեն եւ կարգալույծ անեն։ Իսկ հնարավոր է Հուդաների թիվը մեծանա։ Չէ, ինչ չի թվում, ինչ ունենք, ունենք երևի։ Ինչ ունենք, ունենք։ Եթե արշավեն Մայրաթոռի վրա կունենա։ Իրանք փոշման են դրա համար շատ-շատ։ Թող փորձեն եւ կտեսնեն, որ փոշմանում են ամեն ինչի համար։ Այդ կլինի իրանց սկզբի վերջը։ Ինչ ունեք ասելու Վեհափառ հորը։ Կաթողիկոսին, ամենայն հայոց կաթողիկոսին։ Մենք իր կողքին ամբողջ էջմիածնեցիներով կանգնած ենք։ Միանշանակ։ Այդքան բան չկա։ Էջմիածնցիները հասկանում են, որ այսօր ինչ որ իմաստով հայ ժողովրդի ճակատագիրը իրենցից է կախված, որտեղ վերջին սյունն է մնացել հայկական։ Ինձ թվում է, որ հասկանում են։ Եթե սա էլ թշնամին հաղթահարեց։ Ինձ թվում է, որ հասկանում են։ Միանշանակ հասկանում են։ Դե երևում է, որ հասկանում են։ Այսօրվա Մայրաթոռի ժողովրդից երևաց, որ հասկանում են։ Որտեւ ամբողջ Երևանը ստեղ է, մի մարդու նման։ Բա էջմիածինցիք։ Նույնն էլ էջմիածնցիք։ Էջմիածնցիք 9:30-ից են ստեղ եկել։ 9:30-ից Մայր տաճարի բակում են եղել։ Բոլոր էջմիածնեցիները։ Մեզ ուժ, հավատ, տեսնենք ինչ ա լինի։